գնահատանքի արժանի բան է, որ Արամ Սարգսյանն իր վարկանիշի հաշվին Ավինյանին քաղաքապետ դարձրեց։ Ես ընդհանրապես թքած ունեմ իրանց բոլորի վրա։ ՔՊ-ական կուզի լինի նարկոշավինյան, ով ուզում ա լինի, նույնը Արամ Սարգսյան, ով է այդ ղզիկը, այդքան բան։ Շատ կանգնեմ, շատ բան կխոսամ, ուղղակի չեմ ուզում։ Բնականաբար ոչ։ Ես գործ չունեմ, տես բաների ցավը տանեմ։ Ոյ, ես չգիտեմ։ Կարող եմ ձեր հարցի մեկ բառով պատասխանել։ Ուզում եմ ապրել հանգիստ ու խաղաղ։ Ես չեմ ճանաչում ոչ։ Չեմ կարող պատասխանել, որովհետև ես քաղաքականության մեջ չկամ։ Դրա համար էլ հիմա իրա վարկանիշն ընկած է Արամի։ Ո՞վ է հաշվի առնում նրա որ։ Ոչ մեկ։ Երևակայեք ոչ մեկ։ Նույնն էլ գնացեն հիմա լեննականցիներին են ուզում փչացնեն։ Մեզ փչացրին, գնում են այնտեղ։ Ինչ ասեմ, ուրիշ բան ունեմ ասել։ Շատ ապիկար ժողովուրդ են, էլի դրանք։ Գնահատանքի արժանի բան է, որ Արամ Սարգսյանն իր վարկանիշի հաշվին Ավինյանին քաղաքապետ դարձրեց։ Աղջիկ ջան, այդ հարցերը ով դրել է, նրան պետք է տաք։ Հիմա իմ կողմից այդ արտահայտությունները, եթե իրենց հարմար է, ուրեմն ճիշտը դա է։ Եթե իրենց հարմար է։ Նա Արամ Սարգսյանն ասում է, որ պետք է գնահատել իրեն այդ քայլի համար, բայց մարդիկ չեն գնահատում։ Դե ամեն մեկը իր գնահատականն ունի։ Ասելով չկարող ենք շատ բան ասում, բայց դե ամեն մարդ իր գնահատականն ունի։ Տվողը տալիս է, չտվողը չի տալի։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ամեն մարդ իր գործը պիտի իմանա անել։ Ամեն մարդ իր գաղափարին պէտք է տեր լինի։ Դան, գիտեք ոնց, ինձ ոնց որ վերցնեն, աշուղից տանեն դնել քաղաքապետ։ Արդյոք որքանով է դա հարիր ու ճիշտ։ Բավականի գրագետ եմ, գիտեմ, ասել, խոսել, տեղին, տեղին, երևի իրենցից էլ շատ, բայց ես գնամ քաղաքապետ, սա ուղղակի սարսափելի բան է, սա սարսափելի բան է։ Պիտի ամեն մարդ իր տեղում լինի, իր գործին լինի, որպեսզի մենք կարողանանք մեր երկիրը ծաղկեցնենք։ Ես լինելով ազատամարտիկ, ես լինելով իմ հայրենիքի համար իմ կյանքը չխնայած մարդ, կին, արմատ, ուզում եմ ասել մեր ժողովրդին, ուզում եմ ասել մեր ղեկավարներին, սիրենք հայրենիքը, սիրենք իրար, չփնովենք մեկս մյուսի ու ճիշտ տեղերում ամեն մեկս մեր գործը գտնենք։ Երգիչը իր գործը թող անի, աշուղը իր գործը թող անի, քաղաքական գործիչներն իրենց գործը թող անեն, դիրեկտորները, նախագահները, ղեկավարները, ամեն մեկը իր վարչակազմում լինի, իր գործը տեղին անի, որպեսզի մենք կարողանանք մեր Երևանը, մեր Հայաստանը, մեր հայրենիքը, իմ պաշտած ու սիրած հայ ժողովրդին տեղ ունենանք եւ մեծարելու արժանիքներ ունենանք տալու։